Ուրեմն ծանոթացնեմ մեր երկու թիմերի։ Երկու թիմերը մենք պայմանականորեն ուրեմն անվանում ենք Արմենիա եւ Հայաստան։ Բացատրեմ նախ եւ առաջ խաղի կանոնները։ Ժյուրիի կողմից պատրաստված հարցեր կան երկրագիտությունից, աշխարհագրությունից եւ հայոց լեզվից։ Հարցը ուղղվում է երկու թիմի, ով շուտ ձեր բարձրացրեց, նա իրավունք ունի առաջինը պատասխանել։ Սակայն դա դեռ չի նշանակում, որ միայն այդ թիմի պատասխանն է, որ պետք է գնահատվի։ Եթե պատասխանը մնաց կիսատ, կամ եթե պատասխանը չհնչեց, երկրորդ թիմը ավելացնելու, այսինքն այն, որ ուշ է ձեր բարձրացրել, ավելացնելու, լրացնելու հնարավորություն ունի։ Հարցի պատասխանելուց հետո վերջնական ժյուրիի մեր անդամներն են պարոն Էդգար Զորաբյանը, պարոն Արտակ Կիրակոսյանը, Տիկին Աննա Արությունյանը և ինքս Միքայել Ինասյանը։ Ժյուրին 1-ից 5 գնահատականներով ուրեմն կգնահատի երկու թիմերի։ Քանի որ մենք նախապատրաստվել ենք նաև գերմանական հասարակության համար այսօր, որ գերմանացիներ են լինում, դրա համար հարցերը գերմաներեն են մշակված, նաև պատասխաններն են գերմաներեն։ Եվ քանի որ մեծ մասը պատրաստվել են գերմաներեն, հայերեն չէ, կարող են և գերմաներեն պատասխանել, խնդիր չկա։ Բայց հետո խնդրենք, որպեսզի իրենց գերմաներեն պատասխանը թարգմանեն հայերեն, հենց իսկ երեխաները։ Եվ վերջում իհարկե յուրաքանչյուր ժյուրիի անդամ գնահատականը տալուց առաջ իր կոնկրետ բացատրությունը, իր կոնկրետ հիմնավորումը կտա, թե ինչի համար է տալիս նման գնահատական։ Լավ, սկսենք։ Ուշադրություն ունենք, հաջորդ հարցը ուրեմն հաջորդ հարցը հայոց լեզվից է և կխնդրենք պատասխանել ուշադրություն ինչ բան է բայը, խնդրում եմ սահմանել և բերել օրինակներ։ Այո, Հայաստան։ Բայը առարկացից տվող բառեր են և ցավոք ոչ։ Արմենիա։ Բայը շարժումից տվող բառ է, գործողությունից տվող բառ է, օրինակ քայլել, խաղալ, երգել, պարել և պատասխանում է ինչ լինել, ինչ անել, ինչ է լինում, ինչ է անում հարցերի։ Ճիշտ է։ Խնդրեմ։ Այո, լրացնելու բան։ Շատ լավ, խնդրեմ։ Արմենիան 5, Հայաստան 0։ Արմենիան 5, Հայաստան ես կասեի 1, քանի որ շփոթվածություն կա, բայց ես վստահ եմ, որ տիրապետում էին հարցին, ուղղակի շփոթվածության իման վրա։ Ես իրոք համաձայն եմ կարելի է, իրոք կա շփոթվածություն, ես վստահ եմ, որ գիտերների մանավանդ, բայց իրոք շատ սպարիչ պատասխան համարվինք Արմենիայի և Հայաստանի 1։ Իս անգամ ավելի մտածեք նոր երեխեք։ Ես էլ եմ յանում նախին կարծիքին, ուրեմն Արմենիայի նշանակում է 5, իսկ Հայաստանի 1, հուսալով որ հաջող պատասխանի ժամանակ արդեն շփում չի լինի։ Պատասխանը սպարիչ է երեխեք։ Հարց կրկին ուրեմն երկրագիտությունից, աշխարհագրությունից։
Խնդրում եմ պատասխանել, որն է ամենաերկար եւ ամենամեծ գետը Հայաստանում, որտեղից են ակումբները սկիզբ առնում եւ ուր են թափվում։ Այո, Հայաստանի ամենաերկար գետը Արաքս գետն է, 720 մետր, կիլոմետր։ Սկսվում է Կուր, այո, սկիզբ է առնում։ սկիզբ է առնում Կուրից, Քուր լճից եւ թափվում է Կասպից ծովում։ Այո։ Եվ մոտավորապես կարող ես բնութագրել, թե որտեղով է անցնում։ Ով կարող է բնութագրել, թե որտեղով է անցնում, խնդրեմ, Հայաստան որտեղով է անցնում։ Անցնում է Արարատյան։ Ինչ է կոչվում դա, Արարատյան, թալը ինչ կասեք, դաշտավայրով։ Այո, Արարատյան դաշտավայրով։ Արարատյան դաշտավայրով, էլի բավ կարամ։ Այո, իհարկե։ Ընդհանուր երկարությունը 1080 կիլոմետր է եւ նույն Հայաստանի միջով է, Հայաստանի միջով չէ, բայց Հայաստանի Սահմանով է անցնում։ Սահմանով է անցնում, տակի սահմանով եւ անցնում է Ադրբեջանի եւ Թուրքիայի միջով է։ Թուրքիայի եւ Հայաստանի սահմանամերձ մասով անցնում է Ադրբեջանով եւ գնում թափվում է Կասպից ծով։ Ուզում եք անցնում է Նախիջևանով եւ էլի Հայաստանով, այսինքն Նախիջևանը Ադրբեջանի մեջ է։ Պատճառը։ Շատ լավ, շատ լավ։ Ուրեմն խնդրում եմ գնահատել։ Ուրեմն 5, 2-ն են։ Ճիշտ ասած, ինձ դուր եկավ, մանավանդ ուղումը դուր եկավ, որովհետև եթե ասում ենք 720-750 կիլոմետր, դա Հայաստանի սահմանով է անցնում, բայց իր ընդհանուր երկարությունը շատ ճիշտ էր, 1024 կիլոմետր, եւ դրա համար, եւ լրացման համար, եւ պատասխանի համար երկուսին էլ 5։ Շատ բան ես էլ չգիտեմ, ապրեք։ Այո, հարցին իսպարիչ պատասխան տրվեց, երկուսինը ստանում են 5 միավոր։ Հարց հայերենից։ Խնդրում ենք պատասխանել, քանի հոլով գոյություն ունի հայերենում եւ թվարկեք հոլովները։ Այո։ Հայաստան 7 հոլով կա, ես հայերեն անունները կասեմ եւ հավասարագրել եմ հետրահետ գերմաներեն անունները։ Շատ լավ։ Ուղղական, նոմինատիվ, սեռական, գենիտիվ, դատիվ, տրական, ակուզատիվ, հայցական, աբլատիվ, բացառական, ինստրումենտալ, գործիական եւ ներգոյական, լոկատիվ։ Շատ ճիշտ է։ Ավելացնելու բան կա։ Արմենիա թիմը ուզում է որևէ բան ավելացնել։ Ոչ։ Ոչ։ Շատ լավ, անցնենք գնահատման ուրեմն։ Հայաստան թիմը միանշանակորեն ստանում է 5։ Արմենիա թիմը վստահ եմ, որ երևի թիմանար, բայց քանի որ ավելացնելու բան չկա, ես օրինակ կավելացնեի ձեր փոխարեն հարցադրումները։ Ուղղականը ինչ հարց է պատասխանում։ Ոչ, արդեն ուշ է։ Չենք ուզում ասենք ինչ հարցի, մենք գիտենք ուղղակի վստահ չենք։ Վստահ չեք։ Եվ իմանալով վստահ չլինելով հանդերձ, ուստի ձեզ նշանակում եմ 2-ից։ 5 Հայաստան եւ 3 Արմենիա։ Հայաստան 5, Արմենիան 1։ Ես 5 եմ նշանակում Հայաստանին եւ 2 միավոր Արմենիային։